Հաղորդման գործընկեր Յասաման ռեստորան։ Շատ անգամ հարցնում են, ինչ է պետք ուտել 40-ից հետո կամ եւ այլն։ Հապոխանակությունը դե 35-40-ից հետո գնում է դեպի ոչի եւ ավելի բարթանում է։ Ապրել երկար, ունենալ թարմ մաշկ։ Դուք պետք է ուտեք բանջարեղեն, բանջարեղեն եւ բանջարեղեն։ Ձուկը պահածոյացված օգտակար չի, շատ աղով։ Ձուկը թարմ, գետի եւ այլն օգտակար է։ Ձեր երջանկության եւ առողջության սկիզբը ու վերջը այդ ձուն։ Ձունը ինչու ցանկալի է նուշը ուտել թրջած, ավելի հեշտ է յուրացվում իր վիտամինները, այնինչ պարունակում է իր մեջ, ավելի հեշտ է յուրացվում կնոջ այդ երջանկության հորմոն արտադրելու համար, շոկոլադ պարբերաբար դառը շոկոլադ ստեվիայով, ոչ թե շաքարով։ Երիտասարդները գուցե հաղթահարեն այդ 60-ունդների անցումը, իսկ 40+-ները ավելի դժվար հաղթահարեն։ Բարև ձեզ, դուք դիտում եք Միֆ թե իրականություն հաղորդումը, կան կանայք, որոնց արտաքին տեսքն իրենց կենսաբանական տարիքից առաջ է ընկնում, եւ կան երջանիկները, ովքեր 40-ն անց են, բայց ոչ ոք չգիտի դրա մասին եւ չի էլ իմանա որն է գաղտնիքը։ Միասին կպարզենք սննդաբան Գայանե Շախաթունու հետ։ Ողջույն Գայանե։ Բարև ձեզ։ Ճիշտ եմ, չէ՞։ Կանկանայք մեր շրջապատում, որ բավականին ծեր են, հետո երբ իմանում ես տարիքը, հասկանում ես, որ ինչ-որ բան սխալ է եղել այս մարդու կյանքում։ Արդյոք դա կապված է սննդի, սննդակարգի հետ։ Այո, մասամբ կապված է սննդակարգի հետ, մասամբ գենետիկա է։ Մասամբ էլ մարդու որոշումն է, ինչպիսին ինքը կլինի, շատ շատ կարևոր է, այդ երեք փաստն էլ կարևոր է, եւ այն մարդիկ, ովքեր գեներում ունեն հակում, օրինակ գիրանալու, ունեն հակում, չգիտեմ, ողնաշարային հիվանդությունների, որ ընթացիկ կարող է ծռումներ առաջանա, հոդային եւ այլն, այդ մարդիկ պետք է վաղ տարիքից ուշադիր լինեն եւ իրենց սննդին եւ իրենց ապրելակերպին, հա, լողի միշտ գնան, սպորտի, ճիշտ սպորտի գնան, հա, այսինքն անջատված չապրեն։ Լողը ինչու առանձնացեց։ Գիտեք ինչու, որովհետև լողը միակ սպորտն է, որի ժամանակ հոդային եւ ողնաշարային ծանրաբեռնվածություններ չի առաջացնում։ Եթե մարդը ունի խնդիրներ հոդերի հետ, վազք, քայլք չի թույլատրվում եւ ցանկալի չի։ Ջուրը պահում է մարմինը եւ մկաններն են աշխատում։ Այսինքն սա ամենա այսպես ասած քիչ վնասող սպորտի տեսակն է, օրինակ վազքը ամեն մարդու բան չի։ Ինչևէ, բայց սպորտային մաս հատկապես 35-ից հետո բոլոր կանայք պիտի ունենան, որպեսզի նյութափոխանակությունը դե 35-40-ից հետո գնում է դեպի ոչի եւ ավելի բարթանում է։ Այս պարագայում պետք է հավելյալ կողմնակի օգնություններ նյութափոխանակությունը ակտիվացնելու համար։ Դա մասամբ այ սպորտի այդ տեսակը, յոգան, լողը, ոչ ծանր սպորտերը։ Եթե օրգանիզմը պատրաստ է, ինչու՞ չէ նաև վազքը եւ այլն, եթե նա ամբողջ կյանքում պարապած մարդ է։ Ուրեմն միֆ չէ, որ 40-ի դեպքում կալորիաները պետք է քչացնել։ Այո, պետք է քչացնել, բայց պետք չէ ծայրահեղ սահմանափակումներ անել, պետք չէ վերացնել ընդհանրապես ոչ մի օգտակար նյութ։ Այ օրինակ շատ անգամ հարցնում են, ինչ է պետք ուտել 40-ից հետո կամ եւ այլն։ Ես միշտ նշում եմ սպիտակուց բանջարեղեն։ 90% ձեր կենսակերպի մեջ ձեր սնունդը պիտի կազմի սպիտակուցները եւ բոլոր տեսակի բանջարեղեն։ Եթե դուք ուզում եք լինել առողջ, ապրել երկար, ունենալ թարմ մաշկ, դուք պետք է ուտեք բանջարեղեն, բանջարեղեն եւ բանջարեղեն եւ չորրորդը սպիտակուց։ Իսկ յուղեր։ Յուղեր կան, ի դեպ, սպիտակուցների մեջ կան յուղեր, յուղեր էլ անպայման լավ տեսակի ձեթեր։ Մենք այսօր պիտի փորձենք բացել գաղտնիքը, հա, նշելով 5 սննդամթերքներ, որոնք կառանձնացնեք հատկապես 40+ կանանց համար։ Ինչը կկարևորեք սննդակարգում անպայման ներառել։ Նույն սպիտակուցները ասվածից, օրինակ, գիտեք ինչ, սպիտակուցները ընտրելիս ցանկալի դրանք ամենակարևորը լինեն քիչ վերամշակված, օրինակ պահածոյացված չլինի, հա, կոնսերվաներ չլինեն, նույն ձուկը կոնսերվացված տարբերակ չլինի, լինի գետի ձուկ առանց հորմոնների, քիչ ինչ-որ տենց պահպանման ձևի մեջ չլինի, եփեցինք կերանք, այո, ոչ թե տապակեցինք, հետը խառնեցինք, պահեցինք մի քանի օր, հա, այսինքն բացի ինքնին
produktiz, materkiz, naiv, pahpanman, zevne, șat care vor. Zucă pahazuat, sfat, octacar, cin, șatahov. Zucă, tarm, gheti, e valen octacare. Șatla, zuc, aracinerti. E zurtă, ce caraznați ne. Zuc, zu, lori, zu, zu. Ձեր երջանկության եւ առողջության սկիզբը ու վերջը այդ ձուն։ Ձունը ինչու՞։ Որտեվ իր մեջ պարունակում են շատ-շատ միկրոէլեմենտներ, վիտամիններ եւ սպիտակուց, կոլագեն, ամենակարևորը։ Օրինակ հավի կրծքամսի մեջ էլ կա, բայց մենք ուղղակի դժվար ենք գտնում լավ տեսակի հավի միս, որտեվ այժմ շատ փչացված են էլի հավի մսերը, մի անգամից դուք տեսել եք այդ նյութերը, ոնց են մի անգամից փչում հավի մսերը, դրա համար եթե տարբերակ կա էկոլոգիապես մաքուր հավի մսի, շատ կարևոր է հավի միսը եւ ցածր կալորիականությունը, տավարի միս պարտադիր, բայց էլ եմ կրկնում, խաշած ջուրը մի քան երկու անգամ թափած, ուղղակի պարս խաշած միս։ Միֆը փաստորեն, որ միսը ծերացնում է, պետք չի շատ ուտել 40 դեպքում։ Ոչ մի բանն էլ պետք չի շատ ուտել, չափից, բացի բանջարեղենից։ Բոլոր բաները չափի մեջ է պետք։ Չէ, միսը անպայման է, ոնց առանց միսի չի լինի։ Նույն կանայք հատկապես իրենց կյանքում արյուն շատ են կորցնում, եւ տավարի միսը, հա, որպես երկաթ պարտադիր կենսակերպում պետք է շաբաթը մեկ անգամ լինի, գոնե 1-2։ Միայն տավարի միսն եք առանձնացնում, տավարի միսը, խոզինը այդքան էլ նախորդալի չէ։ Շատ կարևոր նյութեր խոզի մսի մեջ չկա, ինչ որ կա տավարի մսի մեջ, ձկի մեջ։ Շատ լավ։ Չորրորդը, պաստորեն մենք նշեցինք ձուկը, ձուն, տավարի միսը, օրինակ ընդեղենը շատ-շատ կարևոր է, շատ-շատ կարևոր է, եւ հատկապես օրինակ ցանկալի է նուշը ուտել թրջած, ավելի հեշտ է յուրացվում իր վիտամինները, այն ինչ պարունակում է իր մեջ ավելի հեշտ է յուրացում, նախորոք թրջել, բայց չկրպել, մի կեղևազրկել ցանկալի չի, բազմապես չէ, բոլոր ընդեղեններն են շատ օգտակար եւ շատ կարևոր են, բայց կալորիականությունը բարձր է, պետք է ուշադիր լինել չափը չանցնել։ Եվ իսկ ժամային գոտին, ժամային գոտին մինչ 6-7-ը ազատ կարելի է ուտել, շատ լավ, չափավորը 30 գրամ ենթադրենք, հա։ Եվ վերջին ծննդամթերքը, վերջին ծննդամթերքը եթե չունենք դիաբետ, ես մեղրը կընտրեի, որտեղ մեղրը շատ կարևոր նյութեր էլ իր մեջ ունի, որ օրինակ ես ցանկանայի, որ շաքարը փոխարին բեր մեղրով, եթե չկա գիրացման եւ ինսուլին գլուկոզա հարաբերության եւ դիաբետի խնդիր, որովհետեւ այդ պարագայում մեղրը նույնն է ինչ շաքարը որպես գլիկեմիկ ինդեքսի բարձրություն, եթե հաշվի, այո։ Պաստորեն, միֆ է, որ մեղրը չի գիրացնում, մեղրի շաքարը դա շաքար չէ, դա ուղղակի օգտակար է, շաքար չէ, օգտակար նյութեր է պարունակում իր մեջ, բայց եթե ունենք քաշի եւ ելեմ կրկնում դիաբետի ֆակտոր, սա պետք է ուշադիր լինել։ Այդ դեպքում ավելի լավ է ուտել դառը շոկոլադ, որտեղ շոկոլադ մասան շատ կլինի, շաքարը քիչ, կամ ընդհանրապես շաքար համարյա չլինի, կարելի է ընտրել շոկոլադը, իդեպ շոկոլադը լավ նյութ է, այ հենց կնոջ այդ երջանկության հորմոն արտադրելու համար շոկոլադ, պարբերաբար դառը շոկոլադ ստեվիայով, ոչ թե շաքարով, ստեվիա նյութով։ Իսկ ինչ պետք է բացառել, հատկապես 40+ դեպքում։ Օ, պետք է բացառել աղը։ Նու, չէ, կներեք, չբացառել, շատ քչացնել։ Շաքարը, ցանկացած խմորային նյութեր պարունակող ծննդամթերքներ, դրա շարքում են այդ կարկանդակները, թխվածքները, թխվածքաբլիթները, սերուցքային թխվածքները, անիմաստ սնունդները, պահածոները պետք է բացառել, եւ ոչ միայն 40-ից հետո, այլ ընդհանրապես, ուղղակի 40-ից հետո մեր մետաբոլիկ պրոցեսը գնում է դեպի ոչին, դեպի ավելի քչան դանդաղում է, դանդաղում է, դրա համար ցանկացած նյութ մենք ավելի դժվար ենք յուրացնում, դրա համար ենք նշում, որ 40-ից հետո ավելի պասիվ այդ սնունդները, երիտասարդները գուցե հաղթահար են այդ 60-ունների անցումը, իսկ 40+-ները ավելի դժվար հաղթահար են, կամ գուցե չհաղթահար են, եւ գիրան են, եւ ինչ որ խնդիրներ առաջացնեն օրգանիզմ։ Ինչ վերաբերում է ալկոհոլի, ալկոհոլը լավ մթերք չի, բայց
ես բացառել ոչինչ չեմ սիրում, որտեվ դա էլ ճգնաժամ է առաջացնում օրգանիզմում մարդու։ Ուղղակի ալկոհոլն էլ վատ ու լավ տեսակներ ունի, օրինակ օղին լավ բան չի։ Կարմիր գինին մասամբ կարելի է, վատ չի։ Գարեջուրը, գարեջուրն էլ լավ չի։ Ոչինչ չի տալիս օրգանիզմում։ Բայց միֆ է փաստորեն, որ գարեջուրը կանանց օգտակար է։ Հստակ միֆ է, ինչով է օգտակար, ինչ առում։ Բայց տղամարդկանց ոչ, որովհետև կանացի հորմոններ ունի։ Երկուսին էլ օգտակար չի։ Ածխաջուրը մենք շատ չափավոր պետք է ստանանք, հատկապես 40-ից հետո։ Ինչ վերաբերում է կաթին, միֆ է, որ 40-ից հետո պետք է կաթը զգուշությամբ օգտագործել։ Աթնամթերքները ավելի ցանկալի են, թթվայնացած պրոցես անցած, դա կաթնաշորն է, դա մածունն է, կեֆիր, բան եւ այլն, թթվասեր ավելի օգտակար են, քան ինքնին կաթը։ Իր մեջ լակտոզան, իր մեջ շաքարել է պարունակում, էլի։ Դրա համար պարս կաթը առանձնապես կարող է եւ ձեր կենսակերպում չլինել, բայց կաթնամթերքներ ցանկալի է լինել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Եվս մեկ անգամ ամփոփենք 40+ կանանց համար սննդակարգում պետք է ներառել 5 կարևոր սննդամթերքներ։ Մենք սկսեցինք ձկից, ձուկ, օմեգա 3 կամ ցանկացած տեսակի գետի ձուկ, որտեղ չկան հորմոններ։ Երկրորդը ընդեղ են ձուն։ Դե գիտեք ինչ, ինձ հիմա որ հարցնեք, ինչպիսի 5 product ես կասեմ։ Սպիտակուց, բանջարեղեն։ Դե քանի որ շատ մարդիկ այդ սպիտակուց ասվածը դժվարանում են հասկանալ կոնկրետ ինչը պետք է ընտրել, այո, քիչ վերամշակված, ուղղակի խաշած ձու, ցանկալի է լորի ձու նաև, եւ բոլոր բանջարեղենները անխտիր, ինչքան հնարավոր է պարզ տարբերակով։ Թարմ աղցաններ, կանաչեղեններ, բանջարեղեններ։ Ածխաջուրը քիչ, ընդեղենը մասամբ մոտ 30 գրամ, 40 գրամի չափ օրվա մեջ։ Այսպիսով ինչ կունենան, կերկարաձգեն երիտասարդությունը, կունենան թարմ մաշկ, այո, այո, եւ ջուր խմեք, ինչքան հնարավոր է ջուր խմեք, եթե դա ձեր օրգանիզմին խիստ ստրես ու տհաճ չի։ Եթե տարբերակ ունեք աշխատանքի վայրում, հնարավորություն ունեք հաճախ ջուր խմելու, խմեք ջուր։ Շնորհակալ եմ։ Կա արտահայտություն 40-ից հետո կյանքը դեռ նոր է սկսվում։ Այո, դա այդպես է, եթե քեզ նեղող ոչ մի հանգամանքներ չկան, դա առաջին հերթին վերաբերում է քո արտաքին տեսքին, քո դեմքին, եւ դեմքը ժպտում է, երբ ամեն ինչ լավ է։ Լավ է, նույն սննդամթերքները կարող են տրամադրություն փոխել դեպի դրական ու բացասական կողմը։ Եղեք առողջ, այս հարցում մեզ օգնեց սննդաբան Գայանե Շախատունին։ Կհանդիպենք։